Ֆորտունա հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումը, ես Գոհար Մովսիսյանն եմ, բարև ձեզ։ Կառավարությունը շարունակում է հետևողական լինել աղետի հետևանքով անօթևան դարձած քաղաքացիների բնակարանային խնդրի լուծմանը։ Վանաձորում գործընթացն ավարտվել է ամիսներ առաջ, իսկ թե ինչպիսին է պատկերը Սպիտակում, պարզել է Անահիտ Կարապետյանը։ Վանաձորում այս տարի ավարտվեց կառավարության կողմից իրականացվող բնակարանների գնդակահարկերի միջոցով աղետի ծանոթևան դարձած ընտանիքների համար բնակապահովման խնդիրը։ 11 ընտանիք գնել է բնակարան, ԲԳՎ-ն ուժի մեջ է տրման պահից 6 ամիս։ Ընտանիքներից մեկը նշված ժամկետում չի հասցրել իրականացրել գործընթացը, իսկ երկու ընտանիք էլ մարզպետին չեն ներկայացրել իրենց դիմումները։ Եվ պետական աջակցության տրամադրումը այս ծրագրի շրջանակներում նշված ընտանիքների նկատմամբ համարվում է կառավարության համապատասխան որոշման համաձայն դադարեցված։ Դա նրանք մնում են հերթացակում, բայց արդեն այս ծրագրով այս ծրագիրը ավարտվեց։ Փաստորեն մենք նման ծրագրով լուծվեց 1988 թվականի դեկտեմբերի 7-ի երկրաշարժի հետևանքով բազմաբնակարանային շենքերում բնակարած կորցրած Կիրովական գիծ Վանաձոր քաղաքում փաստորեն այդ ցուցակը սպառվեց։ Իսկ ահա Սպիտակ քաղաքի մեկ սենյակի շահառու ճանաչված 50 ընտանիքի բնակապահովման խնդրի լուծման համար 2016 թվականի պետական բյուջեից Լոռու մարզին հատկացվել է 225 միլիոն դրամ։ Գործընթացը սկսվել է տարեսկզբից և գումարը բաշխված է ըստ եռամսյակների։ 10 ընտանիքի խնդրի լուծման համար գործընթացը սկսվեց երկրորդ եռամսյակից, երրորդ եռամսյակում 20 ընտանիքի և մնացած 20 ընտանիքի խնդիրը կլուծվի 4-րդ եռամսյակում, այսինքն հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին, ասում է մարզպետի խորհրդականը։ Յուրաքանչյուր ընտանիքին տրամադրվում է 4.5 միլիոն դրամ։ Այդ աջակցությունը, պետք է ասեմ ձեզ, որ շատ ժամանակ նաև այդ գումարը բավարար է լինում, որ մարդիկ կգնեն բնակարան։ Օրինակ առաջի 10 ընտանիքներից հատկացված գումարներից մեկը, եթե հիշողությունս չի դավաճանում, Անտոնյան Ռայկա, նա գնել է բնակելի տուն, արդեն առ այսօր 25 ընտանիքի գումարները փոխանցվել են, 5 ընտանիքինը կփոխանցվի սեպտեմբեր ամսվա առաջին 10-օրյակի ընթացքում, և սկսած հոկտեմբերի 1-ից արդեն կլուծվեն մյուս 20 ընտանիքների։ Լևոն Ասլանյանի խոսքով գործընթացը շարունակվում է, կառավարության սահմանած համապատասխան ժամկետի համաձայն էլ այն կավարտվի։ Գյուղական համայնքներում այս խնդիրն ավելի բարդ է, ասում է մարզպետի խորհրդականը։ Այստեղ նաև մի լուրջ խնդիր կա, որ մարզպետը բազմիցս բարձրացրել է, դա այն է, որ կառուցված արդեն բնակարաններից կան ընտանիքներ, ում գլենդելսը նրանցից գնում էր նրանց տնամերցող ամասը, որի վրա պետք է կառուցվեր, և փաստորեն ավարտված տներից պարզապես գլենդել հիլսի մոտ կա այսպիսի պատկեր, որ 443 բնակելի տները 2013-14 թվականներին արդեն սեփականաշնորվել են և նվիրատվության պայմանագրերը կնքվել են շահառուի և քաղաքաշինության նախարարության միջև, բայց 2089-ի կառուցված բնակելի տների խնդիր կա, որ դեռ չի ավարտված նվիրատվության գործընթացը, և նրանց տնամերձ հողերը վերջնականապես պետք է վերադարձվի, և արդեն այդ գործընթացը նույնպես տեղից շարժվել է, քանի որ 2015 թվականի նոյեմբերի 18-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության ընդհանուր իրավասության դատարանը 289 ընտանիքների վերաբերյալ վճռել է իօքուտ այդ ընտանիքներին, հիմա կան որոշ մեխանիզմներ քաղաքաշինության նախարարության գործառույթների շրջանակում է այդ ամենը գտնվում, և կսկսվի արդեն այդ տնամերձերի և բնակելի տների ձևակերպումը շահառուների
շահրուն տանիքների անվամբ։ Գլենդել Հիլզի ճակատագրով պայմանավորված այսօր մարզում լուծված չէ 331 ընտանիքի խնդիր, 331-ից 13-ինը մեկ սենյակի հավակնող շահառուներից ստացել են ուղակի ֆինանսական աջակցություն, իսկ մնացած 318-ինը նախատեսվում է լուծել 2017 թվականին։ Ծրագրում ընդգրկված էր 33 համայնք։ Առ այսօր կարող եմ ձեզ ասել, որ ընդհանուր առմամբ աղետի գոտու ծրագրով Լոռու մարզում ծրագրի շահառու էր ճանաչվել 1650 ընտանիք, որից 1255-ի բնակապահովման խնդիրը լուծվել է տարբեր եղանակով։ Նույն խնդիրը կար մեկ սենյակի հավակնող գյուղական բնակավայրերում ընտանիքի, ուրեմն մենք ապահովել ենք 243 ընտանիքին յուրաքանչյուրին 3 միլիոն ուղղակի ֆինանսական աջակցության տրամադրմամբ, իսկ դրանից հետո ևս 13 ընտանիքի խնդիր լուծվել է, որոնք դատական կարգով վերականգնել են իրենց իրավունքները, այնպես որ մեկ սենյակի հավակնող 258 ընտանիք ստացել են իրենց հետագայում ևս 5 ընտանիքի խնդիր, գումարային 263։ Կառավարությունը շարունակում է հետևողական լինել աղետի գոտու բնակավայրերում երկրաշարժի հետևանքով անօթևան դարձած քաղաքացիներին բնակարաններով ապահովելու խնդրի լուծման ուղղությամբ։ Թեև անցած գրեթե 3 տասնամյակի ընթացքում պետական աջակցության շրջանակներում մեծ թվով քաղաքացիներ ստացել են բնակարաններ, այդուհանդերձ դեռևս կան նաև այնպիսիք, որոնք սպասում են իրենց հերթին։ Ստացվում է մեր մարզում այն կավարտվի 2017 թվականին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Մոլորակ լրատվականի շրջանակում շարունակվում է Վանաձորը սրտում հեռուստանախագիծը, որի նպատակն է բացահայտել Վանաձորը վանաձորցիների միջոցով։ Հերթական պատումը Վանաձորը սրտում Սեյրան Խանբարյան։ Լինել քաղաքացի նշանակում է գործել այնպես, ինչպես մտածում ես, և ապա խոսել այնպես, ինչպես գործել ես։ Եթե յուրաքանչյուրն անի այն, ինչ կարող է և պարտավոր է անել, կյանքը այլի երանգներ կստանա։ Սկսած գործը պետք է ավարտին հասցնել, մեզ շարանգվել է քաղաք, որը նմանը չունի, վերջապես քաղաք, որը մերն է, ուրիշ ոչ մեկինը։ Վանաձորը արժեք է, որը կրում ենք մեր սրտերում, որը իր տակ գրկում փայփայել և փայփայում է իր զավակներին, ովքեր սկսած գործի շարունակողներն են։ Գործ, որը անմահ է, ինչպես անմահ է քաղաքը։ Քաղաքը կենթանի է իր մարդկանցով, քաղաքը շնչում է, ունի իր պահանջներն ու մարտահրավերները, և յուրաքանչյուր վանաձորցի կամա թե ակամա մասնակից է Վանաձորը շենացնելու գործին, որը սկսել են 3 այսօրվա համար և շարունակում ենք այսօր գալիքի համար։ Վանաձորցի լինելը հպարտությունից զատ նաև պատասխանատվություն է անցյալի ու ապագայի առջև։ Վանաձորը ոչ թե աշխարհի ամենալավ քաղաքն է, այլ իմ քաղաքն է, որտեղ ես պետք է ինձ վրա դրված պարտականությունները, որ նախնիները թողել են, ես պետք է շարունակեմ։ Սրյան Ղամբարյանը ծնվել է Կիրովականում, ծառայողի ընտանիքում։ Դպրոցն ավարտելուց հետո սովորել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի Կիրովականի մասնաճյուղի մեխանիկա-մեքենաշինական ֆակուլտետում։ Ծառայել է խորհրդային բանակում։
1978-ից 86 թվականները աշխատել է ավտոգեն մաշ գործարանում, սկզբում որպես տեխնիկ, այնուհետև ճարտարագետ կոնստրուկտոր։ 86-ից 93 թվականները Մետաքս ընկերությունում որպես ճարտարագետ, այնուհետև արտադրամասի պետ։ 93-ին տեղափոխվել է Վասպուրական ընկերություն որպես մատակարարման և առաքման բաժնի պետ, հետո փոխտնօրեն, իսկ 94 թվականի նոյեմբերից տնօրեն։ 1996 թվականի սեպտեմբերից Վասպուրական բաց բաժնետիրական ընկերության նախագահն է։ Հայաստանի Հանրապետության բռնցքամարտի վաստակավոր մարզիչ է։ 1997 թվականից Լոռու մարզի բռնցքամարտի և շախմատի ֆեդերացիաների նախագահի տեղակալն է։ 99-ից Եվրոպայի բռնցքամարտի մրցավարական ասոցիացիայի անդամ է։ 2002 թվականից աշխարհի բռնցքամարտի մրցավարական ասոցիացիայի անդամ։ 2005 թվականին Բուդապեշտում ճանաչվել է Եվրոպայի բռնցքամարտի պատանեկան առաջնության լավագույն մրցավար։ Մասնակցել է բռնցքամարտի բազմաթիվ միջազգային մրցաշարերի, սաներից շատերն այսօր բռնցքամարտի չեմպիոններ են և մրցանակակիրներ։ 2002 թվականից Վանաձորի Արաքս համատիրության նախագահն է, 2004 թվականին դարձել է Հայաստանի ավագանիների ասոցիացիա հասարակական գազմագերպության խորհրդի անդամ։ Տեղական ինքնակառավարման մարմինների ստեղծման 15-ամյա Հոբելյանի կապակցությամբ պարգևատրվել է ազգային ժողովի նախագահի պատվոգրով։ 2009 թվականից Ուժային եռամարտի ֆեդերացիայի նախագահն է, Աբելյանի անվան դրամատիկականի գեղարվեստական խորհրդի անդամ է, 24-րդ դպրոցի կառավարման խորհրդի նախագահը։ Սերյան Ղամբարյանը, բացի այն, որ զբաղվում է գործարարությամբ և ստեղծում աշխատատեղեր վանաձորցիների համար, ակտիվ է նաև հասարակական կյանքում։ 1999 թվականից Վանաձոր համայնքի ավականու անդամ է, վանաձորցիների վստահության համար Ղամբարյանը մշտապես շնորհակալ է եղել, քաղաքի զարգացման համար մի շարք կարևոր նախագծերի հեղինակ է։ Ղամբարյանի կարծիքով Վանաձորի առաջընթացի հիմքում պետք է դնել աշխատատեղերի ստեղծումը, եթե վանաձորցին մնա հայրենի քաղաքում, ինչպես վանաձորցու, այնպես էլ վանաձորի սիրտը երբեք չի դադարի բավախել։ Ես կցանկանամ, որ աշխատատեղեր շատ լինեն։ Երկրորդը, մարդկանց այդ մինիմում պահանջները կարողանանք մենք բավարարենք։ Վանաձորը սրտում պետք է ապրել ու ստեղծագործել սիրո քաղաքում, ուժն ու եռանդը ծառայեցնել քաղաքի զարգացմանն ու առաջընթացին։ Սերյան Ղամբարյան, վանաձորցու սերը քաղաքի հանդեպ ուժգին է, որքան նրա սաների հարվածը բռնցքամարտում։ Ղամբարյանը սերունդներին մշտապես սովորեցրել է հանուն վանաձորի հարվածելու արվեստը, երբ ամբողջ քաղաքը սպասում է հաղթանակի, նույնն է թե պայքարում է ողջ վանաձորը, հաղթանակն անխուսափելի է։ Շատ սպորտային միջոցառումների եմ մասնակցել և արտասանում և ԽՍՀՄ տարածքներում, բայց երբ որ ես հիշում եմ, ասենք ես անդառներում ոնց եմ պարապել, ասենք դա ինձ համար ամենահարազատն է, և մինչև այսօր ես ասենք զբաղվում եմ ասենք սպորտով, բայց դա ինձ համար հենց ասենք ընդ Վանաձորը, ասենք ես այս սարերն, այս գեղեցկությունը, որպես տարածքային առումով Վանաձորը չի զուչում ոչ մի արտասամանյան քաղաքի։ Սպիտակի գերմանական կոչվող տնակային ավանում ապրում է մոտ 40 ընտանիք։ Մաթոսյանների ընտանիքի համար բնակարան ունենալը օրակարգային է, այստեղ ապրում է արդեն 10 անչափահաս։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Փոքրիկ Ալիսան Մաթոսյանների ընտանիքի 10-րդ զավակն է։ Լոռու մարզի միակ ընտանիքը, որն ունի 10 անչափահաս զավակ, 18 տարի առաջ կազմավորվել է 15-ամյա Լիլիթ Նիկողոսյանի և 18-ամյա Բագրատ Մաթոսյանի միությամբ։ Սկզբնական շրջանում 12 տարի նորաստեղծ ընտանիքն ապրել է ծնողների հետ Սպիտակի ծայրամասային գերմանական կոչվող տնակային ավանի տնակներից մեկում։ Նրանց խոսքով 6-րդ երեխայի ծնունդից հետո այլևս անհնարին էր համատեղ ապրելը երկսենյականոց փոքրիկ տնակում։ Քաղաքապետարանի կողմից
ժամանակավոր բնակության համար տնակ հատկացվում է նաև այս ընտանիքին։ 8 տարի է արդեն ընտանիքն ապրում է տնակում, որը բնակության համար վաղուց սպիտանիչ է։ Բացի այդ, զուրկ է սանիտարահիգենիկ տարրական պայմաններից անգամ։ Կրիցը ծակիցը, դուսագալի մուկը ծակիցը, դուսագալի երեխեքը գիշերը չեն քնեմ, ահա, քնեն, ծակը, ծակվել է պոլենը, ինչ ես տունա։ Մակներ էլ կան, կրիցներ էլ կան, որ թույլ են գալիս, որ պուջուր քոյրիկ էլ շու եղբայր, որ առավոտները շուտ է վերկնեմ, որ տենեմը վախենում է, լացնելը։ Ընտանիքն ապրում է հիմնականում երեխաների ընտրվող ամսական նպաստի հաշվին։ Ընտանիքի հայրն էլ վաստակում է արտագնա աշխատանքով։ Մասնագիտական կրթություն և որևէ արհեստի չտիրապետող Բագրատին բախտը ոչ միշտ է ժպտում։ Կնոջ խոսքով օրինակ այս տարի չի հաջողվել հարմար աշխատանք գտնել, ստիպված է եղել Հայաստան վերադառնալ։ Կենցաղային հոգսերից զատ Մաթոսյանների ընտանիքի առջև ծառացած կարևորագույն խնդիրը անհրաժեշտ բնակմակերեսի պակասն է։ Փաստացի 12 հոգանոց ընտանիքն ապրում է 42 քառակուսի մետր մակերես զբաղեցնող տնակում։ Միասին ընտանիքի անդամները միայն հանգստյան օրերին են լինում, շաբաթվա մնացած օրերին Մաթոսյանների դպրոցահասակ երեխաները գիշերօթիկում են լինում։ Ես շատ եմ նեղվում, որ մայրիկիս չեմ տեսնում, հաշվում եմ, երբ պիտի գնամ տուն, որ մայրիկիս տեսնում։ 6 աղջիկ և 4 տղա են դասյարակում Մաթոսյանները, ասել է, թե հայրենիքի 4 զինվոր։ 14-ամյա Սլավիկը չի համբերում, թե երբ է մեկնելու զինվորական ծառայության վերադառնա և արհեստ սովորի։ Ասում է, աշխատանքի անցնելով կարող է օգտակար լինել փոքրիկ քույրերին ու եղբայրներին։ Որ գնամ բանակա, ավտո դաշող փչող չսովորեմ, որ աշխատեմ։ Շատ քույրիկներ ունեմ, եղբայրներ ունեմ, ես չեմ թողա իմ քույրիկներին եղբայրներին նեղացնեն։ Մաթոսյանների խոսքով, չնայած առկա կենցաղային դժվարություններին, այստեղ միշտ են ուրախանում երեխաների ծնունդով։ Հագուս և սնունդ ինչպես էլ լինի կստեղծենք, ասում է ընտանիքի մայրը։ Միակ բանը, որի մասին երասում են, սեփական տանիք ունենալն է։ Հետիվագոները մենք, շատ վատ պայմանները, 10 երեխու հետ, երեխեքի 7 հատը գիշերօթիկ դպրոց են հետը, ընդեղ են մնում, այդքան նեղված կատուն էլի, շաբաթ գիրակ են տուն գալի, այդ էլ լողացնելու մար, իսկ մենակ տունն է պետք, որ իմ երեխեքին մոտել են, դրանի ավել ես ոչ մի բան չեմ ուզում։ Լոռոմար Սպետարանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժինը բազմասավակ ընտանիքի խնդիրներին մի քանի տարի է ծանոթ է։ Այն ժամանակ ընտանիքում երեխաների թիվը դեռևս 7 էր։ Բաժնի աշխատակիցների կողմից պարբերաբար իրականացվել են տնայցեր, վերհանվել խնդիրները, կատարվել կարիքների գնահատում, հնարավորության սահմաններում տրվել լուծումներ։ Ընտանիքը հաշվառված է նաև աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից։ Ընտանիքի հիմնական խնդիրը դա բնակարանի խնդիրն է։ Նախանցած տարի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից Լոռոմար Սպետարան, Լոռոմար Սպետին ուրեմն եկել էր հանձնարարական գրություն, որպեսզի մենք հայտնաբերենք մարզում 7 և ավելի երեխաներ ունեցող ընտանիքները և ներկայացնենք նրանց համապատասխան վարչության նախարարության, որպեսզի հետագայում բազմազավակ ընտանիքը ընդգրկվի բնակարանային ծրագրի մեջ։ Ես դեռևս հույս ունեմ, որ խնդիրը կլուծվի։ Մարս Պետարանի աշխատակազմի ղեկավարի խոսքով 10 անչափահաս երեխա ունեցող ընտանիքը բացառիկ է ոչ միայն Լոռոմարզում, այլև գուցե ողջ հանրապետությունում։ Թեև իրականացվի նախարարության նախաձեռնած ծրագիրը, Մարս Պետարանում դժվարացան պատասխանել, փոխարենը հավաստիացրին։ Ընտանիքը կընդգրկվի տարատեսակ այլ ծրագրերի մեջ, փորձելով լուծել անհրաժեշտ գույքի և այլ պարագաների խնդիրը։ Գոհար Մովսիսյան, Մոլորակ։ Կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին Էռնա Անտոնյանի մեկնաբանությամբ։ Այսպիսին էր մոլորակն այսօր, շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։Մարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Լոռոմարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 29 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 15-25 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 18-29 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 16-28 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 17-28 աստիճան տաքություն, Մարզկենտրոնում գիշերը կդիտվի 19-30 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 22-35 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 25-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ, միայն տարածաշրջանի որոշ հատվածներում երեկոյան ժամերին կդիտվեն թույլ տեղումներ։
Քամին մինչև 7 մետր վարկյան արագությամբ կլինի օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։